Բարե բոլորին, դու գտնում եք Taylor Davalik-ում, ժող ջան, այսօր երեխաներ ենք Minecraft, նորից Minecraft, Vambrok, Navasarjani հետ. Բարե բոլորին! Ժող ջան, ոնց որ հիշում եք, մենք իմ ալիքում շատ ոնց Minecraft չէր եղել, բայց էլի կլնի, որտեվ դուք ուղարկի շատ եք սիրում Minecraft, այն էս իմ թութակներն են, ու վերջի սերիայում մենք էլ փորում ենք. Հա, դու վեկալ, մենակ վեկալ ես սախ. Էսի մեր չորորդ ալմազն է ոնց որ. Դու քանի ես ունես? Ահա, հեսա։ Էսի չորորդ եղավ, ես ապա դու գիտեր որ մենք միստակ ժելեզա ունենք։ Ահա։ Ես եթե ինչ-որ մեկին հետաքրում է խիա Նավասարյան նիկը, սկինը ու աշը բլոկներ են թազա, ասեմ որտեվ ինքը փոխել է իր սկինը, նա փոխել է իր անունը ու դրա պատճառով էլ բլոկները թազայացել ու ինքը նոր 4-ը բլոկ դարձնես բանը ժող չեն։ Օքեյ, իմ մոտ լրիվ զիբիլանոցը մենք գալիս ենք ստեղ զիբիլանոցը մենք թափենք ազատ սունդուկների մեջ, օրինակ էս սրանք պեջ ինձի, էս պոլու բլոկները ինչ պատահեց։ Սիրահարվեցի։ Անանասին։ Նայքեր ինչ են տալի։ Մենք ժելեզա վեկալ, մենք էսի ինչ, ա, սպասիվա, ժելեզնի, հենա, ժելեզնի շորեր, մերսի շատ ժող ջան, է, մերսի շատ իմ ընկեր, ջան, սյաժո, սարպան կիրկա, Ժող, եթե ուզում եք Minecraft շատ լինի, որտեղ ստենում եմ, դուք գրում եք Minecraft եք ուզում, նայեք ժող, ես Minecraft շուտվանը շեյանում, բայց էլի կլնի, եթե ուզենակ, դրա համար գրեք անպայման, լայք էր շատ հավաքեք, ահն, ապե վեկալ ես տուտապեք ես, Всё, Ժողջան, եկեք մենք էսի հավաքենք, համեն դրանից էլի կլի, համեն կլիք։ Всё, սա իմ երկրորդն է, всё, հետ բերինք էս տղան։ Բայց վերջո։ Հա, Ժող, ովքեր չեն հիշում, անցած սերիայում որ բաներ, արդեն մենք էլ ենք դժում ռացը։ Իր թութակը մահացավ։ Թութակներից մեկը այսինքն գրիպերը գմփծրեց, ուստեղ մենք իր համար գերեզման ենք սարքել, բայց որը ես հիմա կավիր եմ պրոստը։ Արիշի, արիշտել է։ Որտեվ ինքը նոր թութակ ունի, իսկ դա նշանակում է։ Անգեր, ես իր հիշատակն էր։ Փչիլ։ Լավ, հանգստացակ։ Всё, Ժող, գալիս ենք, երի սկսում ենք փորել։ Թող ես մի քիչ փորեմ, չնայած դու արդեն փորած ունես։ Ժող, նայեք, էսի մեր տունն է լինելու, ովքեր հիշում են սարքում ենք ստեղ։ Օպա, լազուրի, կակաո բոբեր։ Ապա ինձ թվում է, որ մենք պետքա հիմա, գիտես ինչ անենք, սարքենք մի հատ տեղ, որտեղ ցանկ ես կարիաներին ու պանդային։ Ուրախ կարիաներին։ Կարելի է կարիաներին ինչ-որ ակվարիում սարքելը տեքցել։ Նու կարելի է, արի ես ակվարիումը սարքեմ, ինչի սարքեմ, գլաս, վեր ես ում գլուս, բանից, ապակուց, ապակուցը, բայց ապակի, մենք բայց ոնց որ ավազ չունենք, ձեր այդ նույն հարցը տանջում, եթե գնամ կվերցնեմ, բայց ոնց որ չէ, վաբշը չկա, չէ չկա ավազ, ես գիտեմ խիչկը, որովհետև ավազը միշտ ընգնում է ներքև, ու անցած վիդեոյում լիքը բաներ էին ասել, ոնց այդ հարցը լուծենք, հա, ճիշտ է, տակը բլոկ դիր։ Օրոք։ Արախի արիս։ Всё բլոկերը ես դրիմ։ Դրի տակը բլոկ։ Հա, հա, բլոկը տակը դրածա, դերը ոնց է դիտակ։ Արախի կոդը կանի մի հատ քանդեմ։ Հա, ապրես։ Всё, ստեր։ Էս բլոկը, հա, ապրես։ Չէ, նա որ քանդես, այո, տակը բլոկ կա, էդի բոմբա ժող ջան։ Օ, ստեր։ Տակ, լավ, ինչ որ է, ինչ որ։ Ուրս կորավ։ Լավ, կհայտնվի էլի։ Թուրը սկերկես, տապորը սկորել է։ Լավ, ոչինչ։ Էլի սարքի մեկ ալիքը ժելեզա ունենք։ Ինչ ասում ա, քանի որ մենք այդքան հնարավորություններ տեր չենք, որ հիմա սարքենք ակվարիում, մենք սարքենք պրոստո մի այսպես փուճ ու տարածք ինքանավոր։ Դու, այ։ Քելը քնենք։ Հա, լավ չեմ, չեք։ Всё, քնում ենք։ Ավելովա մի հատ իմպրովացիա։ Լավ, այ։ Արա, ես տանում եմ կրավատը ուրիշ կամ դու քո գույնն ես փոխում։ Ոչ, լավ։ Ես անով եմ նա գույնը փոխել։ Ես հեսա կփոխամ։ Всё, ես իմ կրավատի գույնը փոխում։ Ալմազնի կրավատ եմ ուզում։ Всё։ Всё։ Հեսա ալմազնի կրավատ վերցրա։ Գապուտի հետ էս էդ։ Հա։ Всё, ժողովուրդ։ Գալուբոյ էլի։ Արա շուշուտ պարկի է։ Պարկա ծամ։ Всё, ելենք։ Պրիվետ։ Այ լավ կներես։ Всё, ապա մե ես հեսա կարիաների։ Արա լավ, դու ոնց որ երեխան ես, մի հատ կտացեցի, եկար սկսարելի բան անել։ Всё, ես մտածա պրոժեկտը միացած եմ։
Wow. Անջատի եթե պեչի։ Okay, ես ինձ փոճուր տեղ եմ սարքում, որտեղ մենք հիմա հնարավորություն չունենք, էլի։ Ապա ես կերյան մտել, կերյաները մտել են մեր տուն։ Գիտեմ, հետ եմ ասում, դրա համար ես ինձ սպան սարքենք այնքանով որ փոճուր, որ իրան գանստե մնան իրանց համար ջոգիր, էլի։ Ոչխարներ, էլի։ Հան։ Ոչխարն էլ ասում եմ։ Ինչ ես վիրավորում այդ խիղճ կենթանին։ Լավ, ժողջան, դուք դրեք լայքերը բաժան։ Okay. Ժողջան, դուք դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, որ շուտ դուրս գա մյուս Minecraft-ի վիդեոն։ Եթե դուք այսքան սիրում եք Minecraft, որ մի ամսից ավելի Minecraft դուրս չգա, որտեղ ես տեղափոխում եի, բան, որ շատ այնպես հարցերի մեջ էի, այդ բաժարով դուրս չգա, բայց էլի դուրս կգա, որտեղ դուք սիրում եք Minecraft, ես արդեն էտի ջոգել եմ։ Ու եթե բաժարով եթե ուզում եք Minecraft լինի, անպայման լիքը լայքեր հավաքեք, որ մենակ Roblox չլինի, Minecraft-ը լավ պայման լինի ու տենց բան։ Սյո Ժողջան։ Օպա, մենք մի հատ բան ունենք, կոստյում ենք, կոստյում ու կասարքենք, էսրան կտեսնենք։ Յարա, ինչի՞ տա պետք հիմա գետի։ Որ ավելի շատ դնենք ստե։ Հա, բայց ինչի՞ տա հիմա էտի պետք։ Ես ունեմ դրանից, արի տամ քեզի։ Ինչ ունես։ Չէ, լավ չունեմ։ Լավ, եթե Polo Block-ներով սիրուն տեղ սարքեմ էսա։ Սպոլու բլոկները շատ էլ էլի, ես սպոլու բլոկները սենցիրում տեղ սարքեմ, որ կրյաներին կցենք մեջ ուրիկ։ Ապես, Թին մեր բաները ուտում ա։ Ով? Թին! Ոնց, հելը բերստ է դրան։ Մենք ոնց կարանք մի հատ բամը պավադոկ սարքենք։ Տանվոլ այսի, բայց մենք ոնց էր պավադոկ ունենք, հա մետի սայի չի սարքվում, մետի գտնվում ա։ Հա, լուրջ, ես չի գրետ մեկը։ Так, բա ինչ անենք ստեղ։ Փակել ես կրյան։ Ահա, չէ, ոնց որ պավադոկը սարքվում ա։ Դե մի հատ սարքի պավադոկ մեր համար, իսկ պավադոկը հետո դու ես ես կրյանային բանանում, դու եք արես փորս։ Կամ ես փորեմ դու։ Կրաֆտը չնիշան։ Բայց ոնց որ դրա համար սլայմ ա պետք։ Ահա, լավ։ Այդիա, էսի արդեն իմն ա, հեսա բան պետք ա մնաց։ Ահա, ճիշտ դու խնձոր ես տվել, հիշեցի։ Բան ա պետք, սեզլո։ Հա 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 հենց այդ դրանից երկու հատ։ Ոչ թե երկու հատ։ Լավ, երեք հատ երիկա։ Սյո Ժողես, տենենք օրը պավադոկ ոնց սարքենք, ապա չկա այս բաների մեջ, որ տենենք պավադոկ ոնց են սարքում, հան։ Չի մանամ։ Երևի չէ, որովհետև դրա համար 100% սլայմ ա պետք, սլայմ ոնց որ մենք չունենք։ Լավ, ուրեմն պետքա օգնես ինձի բրթենք այս կրյաներին։ Որ բրթենք։ Հա, բայց մեկը երկուս ավել, ճիշտ մեր տանն են։ Հա, ոչինչ, դու սատ կստեմ չէ։ Չէ, չէ, մի սատ կասրու պետք է գնամ, բայց ինչի համար է կրյաները, ես այդքան եմ անջնում։ Ոչ մի բան է, ապա ես սպանում եմ ուղակի։ Մի սպանի, արա։ Այս երկուսին եմ սպանում, որովհետև իրանք պադոշ էին։ Դուս չէին գալ, էլի։ Արա, չի հելնում էսի վերը, գիտես։ Կային էսի պտիկան դեմ ուրեմն։ Չէ, կարա։ Չէ, չի կարա։ Գնայ մյուսին բեր, արա։ Արա, էսի լրիվ բանա, չաղա։ Չաղ։ Սյո գնա։ Արա, մի խփիր եմ։ Սյո մտի։ Արա, ի պադոշ։ Արա, էսի լրիվ պադոշա։ Լավ, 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 հանգիստ։ Չես մոռանում, որ վիդեո ես նկարում։ Վերջի, վերջո։ Բասի, բասի։ Այս մեկին բերին փակի արագ։ Փակի արագ։ Պեչի փակես, դու տեկանի դուշ չկա, ես էսի կբերեմ։ Արա ինչ սինուզ են հանում, բայց չեն գես։ Ինչ մանկապարտ է զարա։ Թուտակներն են։ Ապե կարող ես պանդային եկցենք հետները, եթե։ Ինչ ուզում ես արա, հա։ Պանդա ինչ ուզում կցենք հետները։ Չէ։ Էսով ծնվավ։ Էսով ծնվավ։ Ինչ ծնվավ։ Չգիտեմ։ Չգիտեմ ինչ, բայց ինչ որ բան ծնվավ, ես տեսա։ Սսս կրիային մտնեմ, նս կգամ կտենամ։ Ու այդ ծնվել բանը մոտ վեսամ ձևի կախած։ Կարողա վիզերս անեմ միամիտ։ Ասա չանի արա։ Այս կականից էլի որ։ Հմ, փակեցի, վсё, կրյաները մերսն են։ Всё. Լավա։ Всё շատ լավա։ Բայց մենք sense բաներ կանենք, չէ՞ որ փորձենք հասնենք ֆազա 7-ը, հիմա մենք ու բառնենք 6-ն են ջունգլիներն։ Հախ։ Ապա ճամ աճ։ Ինչ գիտեմ։ Ինձ չեն խփել ռեզուբեցը որ իման։ Արա քիչ էս նշան։ Արա էս ացելը տարա։ Ուրա, խփի, խփի, խփի ացելոտին։ Լակոս։ Այ ներող։ Մերսի։ Արա բայց ինա դու ենք, էյ, իզուն ենք իրար խփում, որտեվ բան։ Ես հրան էի, բրանյամ, բրանյամ, բրանյամ։ Ուզում ես ես փորեմ դու գնա մեր տունը շառնակի։
Ape, ես հետաքրքիր բան կարեմ հենց մի ոնց որ սարքեմ, եթե ժելեզան գտնեմ. Արա, դասիրեքը չի հերիքի. Ինչ ես ուզում, ինչ դա պետք է։ Նակավալնա, որ բաները կարողանենք սարքել։ Օլո։ Աշկեսին դառնա իմը, հա։ Չի կարա։ Շատ-շատ ուղակի կերակրես։ Ապե բանը, ժելեզը քանի է դա պետք ասա։ Ժելեզա, հիմա 13 հատ ունենք, մեզ 3 հատ բլոկա պետք է։ Արեն, միստակով բան սարքիր, հավայի բռունյա սարքիր։ Հա։ Իմաստ է, ասենք հիմա պետք չի մեզ բռունյա։ Կարողա պետք ալնում, ինչ գիտես։ Հիմա մեզ գիտես, քանի հատ պետք է ժելեզա, ուրեմն 9 անգամ 3 լնում է, տիպը 27 ապրես։ Արես մաթեմ։ Մեզ պետք է 23։ Հասկացեցի հնարավորությունների վրա, կարող եմ միամիտ մի բանով տամ զանգ։ Է։ Օրը էլի մի բան հանի։ Ուզեցի։ Թոյդե ինձ։ Թոյդե ինձ։ Այդ քեզ եմ տողում։ Չէ, բայց ոնց եմ հիմա, խնձոր ուրը, մետ խնձոր կարողա քո մոտը։ Ահա, երկու հատ, երկու հատ։ Դե դուր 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 դուր։ Սպասիբա։ Օքեյ։ Գնացել է Ռուսաստան, գիտի ռուսերենը ամենալավն է։ Օպաստես բան ասացի։ Արա չէ, չուսից ինձի։ Չսիրեց արա, երկու հատ։ Ապե, դու իրա ուզող ես, որ ինքը քեզ չուզես։ Արա չէ, պրոստը հիմա ես մնում վրան, ապա չի բան անում, այն սրտիկներս չի գալու։ Կարող ես իրես, դու մի քիչ մնա վրան։ Արա մնում են վրան, անում են գեր, խնձորներն է տվիս ախ։ Ապե, պատշություն արա, վերջը քսիրի։ Շո հանկիս նստած եմ, ոչ մնա։ Հանգիս տերը։ Շուակ եք միջ ձերներից հարցած մի կիսի։ Արա ուրա ձերներ, հա ենք, խաղացը տեղեր մի մողացան, չյո։ Որա։ Իրան տվել է Roblox-ն, բանը։ Հա, Roblox։ Արա նստենի վրեն, բայց այլ սրտիկները չեղավ։ Երևի եսը կլնա էլի։ Հիմա ահագին վաղտը չի գցում, բայց այլ սրտիկները չինում, չիկնում խի։ Կարողա կերակրան վերջին մտարնա։ Խնձոր ունես։ Սախար ապե, բանը փոշի, շաքարը, շաքարավազ, պեսոկնա, արդեն ինչ ես փորեմ էլի, բայց որ միշտ բանը արդեն ապգրեյդինգ լինի, կասես, ըհը, օ, արդեն հասել է մեր բաները, օրա ռեդստոն դզից, օ, ռեդստոն է, ջելեզ, ջելեզա, շատ քիչ է ռեդստոն տալը, գիտես, վան բլոկ, հա, ինչ անիր, չգինեմ, Ապա ես չեմ տեսնում։ Որո։ Ոխը չոսի։ Մի բան էլ ապա։ Լավ, օքեյ։ Արա խեմ ես անդրադ բակով են գնում այս բլոկի տակ։ Այդ ձևն է այտենց։ Ի։ Արա ջին, արա գնա ենթո փորեմ, ես կամ փորիր։ Ապա ընդամենը 140 բլոկ եմ փորել։ Հա, բայց դու անցած անց։ Դու 1171 թողին։ Որտեղ դու թարմացրել ես, գնա ի են։ Մի արա, էլի։ Ցավը մանգեր։ Դե ուրեմն գնային։ Ես տրան եմ բարժանի։ Ա դու տունը գիտես ոնց արքես գնա սարքի է զևերջում։ Արես քես թե հայտնվեք ասես իմանամ։ Չգիտեմ։ Ապա չէ ժոգի որ կարողա հելել աստեղից։ Ինչո՞վ։ Ապա բա ես հիմա այստեղից ոնց հելնամ։ Ապա ոտերով էլ ինչերով։ Հա բայց ինքը ոնց է հելել դեից։ Կարող ես ուրիշը։ Ոնց է ուրիշը։ Արա կարող է իսկական հա երկու հատ կաստե։ Մի հատ արա էտի է հելել։ Ա բայց ոնց։ Միջով հելելը շատ իմ։ Կարողա դու չես մցրել պրոստը։ Արա մցրել եմ, ինչո՞ւ չգնեմ ոնց հելելը։ Ահա ոնց։ Ուրեմն կարելի է սա արդեն տեղափոխել էս ամեն ինչը ուժը։ Ինչո՞ւ մենք արդեն մենք ընդհանրեն բաներ տեղավորել։ Հան հելնում է, հելնում է վերև։ Դավայ գնա վերև։ Արա ես շուտ հելա։ Այսինքն կարծում եմ, արի մտող չեմ կարանգեր, արի շուշու տարի, շուշու տարի։ Եկա, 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 եկա։ Ինչա վարա էլի։ Իջ մեն դուստի ես ես տես բանը բանա, պատժական եմ։ Դավայ, բքի։ Արա չէ, չէ, այո։ Տեմջը փելի։ Դավայ, արա գարա։ Արա գարա, գարա, վсё։ Պետվարսը մեն խաղացի ապեր, իմանում ես։ Ժող ուզում եք պետվարս լինի, եթե ուզում եք անպայման դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, որ ես ասում եմ։ Ապա գիտեիր, որ մենք ձմերը կունենք։ Ուրա։
Հանա ինչն է սա, պետք մենք սա Այո, կել արդեն կրավատները տեղափոխանք արդեն։ Շուտով եկեք, լելե այս տունը սարքենք, ապե արի սենյակ, այս սենյակ։ Ապե, հո, իմ սենյակն է, հաջողություն։ Այս սենյակն տունն ենք սարքում։ Խիճ արտեցիր։ Որտե՞ղ սինուն չէր։ Լավ, ես հեսա մի հատ ուրիշ բան կդնեմ։ Ապե սպանդեմ, որ խփեմ ինչ կան ինձի։ Ոչ մի բան։ Դուսից, ուրեմն բրդում կծ։ Չանաս։ Ինչ չէ սա պետք։ Մեր միակ բանդան ահնգեր։ Փերոստը մեր միակ բանդան ա, ուրիշ ոչ մի բանի համար պետք։ Մալադեց։ Դուզում ալ։ Պեչքին ստեղամ դրա։ Կոնե ու գլ ունենանք մի հատ վառանք։ Եկալ արա արա։ Հա, ինչը։ Տրեզուբեցը։ Չէ, մոտս չէ։ Որ քցիր արա։ Ստե միտեն քցեցի։ Անա մոտը չի լուրջն այ մի հատ։ Սա լավ որ ինչ որ տե կայնելա, բայց մոտս չի ինքը։ Հա, էսը։ Ալմազ։ Զմարը։ Ռաշը մեկ մի արիք են զոմբի։ Ստասի զոմբիներ սպանվելն են խփենք սրան։ Զոմբի վեճ կա բաշ։ Ապե։ Ես դա անում եմ։ Որսիս կա թութակ ունեմ։ Ես խեմ ես անում։ Արա թութակներ կունն են թե իմը։ Մեկը իմնա։ Արա երկու հատ ունես։ Հա, հա, հա։ Այսքան դու երեք հատ ունես։ Չէ, երկու հատ։ Ապե, սյո, քելքնենք։ Արա շեմ դեղերը թողել եմ ստեղ։ Մի հատ բան է պետք մեզ, ժելեզա։ Բայց էլ պետք չէ։ Մի հատ ժելեզան ինչ ես անում։ Էլ պետք չէ։ Շորսատ ունեմ։ Ապե, ո՞նց է ինի շղթան սարքում է ժելեզայից։ Մեր շղթա էր է ժելեզայից։ Որ ճիշտն ասեմ, չգիտեմ։ Բայց ժոգար ինչ է դա։ Ժողնայիք ինչ եմ անում։ Կարող է դրան նման Ապե դու դամբուլ ես էր է վերջի վերջո։ Արա պանտային խփում եմ անգնի։ Ուրա լույսը, վախենում եմ ես, մտությունից։ Արա այդտում զոմբի խփեմ կայնի, սրանով։ Ապե մենք երկուսով ստե չենք քնելու, նախ ես իմ սենյակնա դու ստե։ Ավա, ով ասե ու շերտ քո սենյակն էլ մետ հանգստաց է բաշտ տղա։ Արա իշքա ֆակել է շար է ստե։ Դե վեր չծնվեն արա զոմբի մոմբի։ Արա թո մի քիչ ծնվեն արա։ Ոնդեր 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 ու էլի։ Ինչ ծանվային որ խփեն կարա։ Ապե գալիս ես բան անենք, լաչ անենք սրանով։ Ինչից։ Ահա շճկա բեր, դուր։ Չէ, լավ է, բեջ։ Դու։ Ինչից։ Ապե ես գնացի լաչ անելու։ Դե ինձ է դու։ Ահա շակտամ։ Այդ չես ասում։ Ոնդեր ոնդեր ոնդեր։ Հելնման քրիշեն։ Ահա, գնի ես եգամ։ Այս բաժակը է վեդրո ունես էլի որ։ Այս ո՞նց։ Կախել էր բլոկի մեջ։ Ջուրը։ Ճարի նորմալ։ Արա աստիճան սարքի դու ինձի ես աստիճանով անում։ Բայց դե տեր չկա որ աստիճանը շատ շատ ընդուց, ընդուց շատ է շտաբես։ Աստիճանով ավելի դժվար է։ Ես ինքս քլաչարեցի, всё, ժողովուրդ ջան, ավելի լավ արդեն բլոկերը փորենք որ մյուս ֆազային արդեն հասնենք, լուրջուս արդեն։ Աստիճան։ Շատ է կուշանում։ Բանը վերստակը մցրես։ Ապե, բայց ինձ թվում է սա սպոլու բլոկը մի քիչ հարմար չի։ Ինչու՞։ Ես բանը, տան մուտքը անհարմար է, չգիտեմ։ Չէ, ինձ թվում է դժում է։ Ինչն է դժում, այլի հավես է, բայց մի քիչ անհարմար է։ Դժվար է։ Չէ, չէ, ես չեմ փոխել, դու ուզում ես փոխի։ Այսինքն։ Դու եթե ուզում ես փոխի։ Էլի ալմազ, բամբուկ ուլիքը։ Ես գնում եմ այն պանդայի մոտ, ապե։ Հա, բա ինչ կարես անես պանդային։ Բամբուկ եմ տալի իրան։ Հա, բայց ինչ լավ է։ Չո, պանդան։ Դու արի ստե կտենաս ինչ։ Քոնն է պանդան, հա։ Հա։ Այ դե սա քոնն է սակում, էլի։ Ապա ես մեղավոր չեմ, մի ամեն տեղով։ Ո՞նց է սիրուներ ու դու։ Ինչ սիրուներ ու դու։ Ապա չան ես, հիմա գիտես ինքը ամենարետքի պանդան է, իր աչքերը բան են եղը։ Սեր բան է, մեկը սերիա մեկը։ Ապա մեկը սերը մեկը բան, ապե կարող է շաշես։ Չէ, մեկը իր աչկերի վերևը, մեկը սերը, մեկը սև։ Հայ, հա, շատ ուժեղ է։ Ու այդ քեզ ինչա տալի։ Ու այդ քեզ ինչա տալի։ Ինչ եղավ։ Փարիստ է։ Ա-ա, ու այ ինչ ա լինելու, բայց 7-րդ ֆազա ու 7-րդ ֆազան էտի ադնա։
Արա, այն որ առաջի սերիայի մասացի դավա եփ են գնում, աշկես հիմա է, հա, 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 հա։ Հենց է միա, բայց մեզ օբսիդիանա պետք։ Արմասնի կիրկա սարքի, արելի կա արմաս ունենք։ Միա սարքի դու քորի։ Ապա երկու հատ կանեմ սարքեն 6 հատ արմաս ունենք։ Այե, էլ շատ ունենք, 8 հատ ունենք, բայց այդքան պետք է։ Մոտ է կա։ Ա, ի՞նչ կլինի, որ երկուսից սարքեմ։ Հա, հիմա ստեղ բեր արմասները ապուսուս են։ Օրա, զոմբի ջան, սու կողար միա։ Ես չեմ լսում։ Արա, վայ ֆերմամ չածի, ոչինչ լավ։ Կարող եմ երտանն հայտնվել միամից։ Հիմա որ պանդային խփեմ ինչ կանի։ Չգիտեմ, բայց փորձի։ Մի արա, քսատքի ապե։ Ապա չէ լավ, էսի շատ քիչ է տանում, ոչինչ։ Տվզե։ Չէ, էսի չէ, էսի։ Էսի ուրիշ է։ Էտի չէ, էսի ուրիշ է, վերջի վերջա։ Այսի սրանով կարաս ապակի սարքես։ Միուսն է բանը, ուրեմն միուսն է դե, բայց ինձ թվում է այս սերիայի մատ արդեն հատ կգնանք, չգիտեմ, խի, բայց դե ինձ թվում է։ Հլը որ ավել ավել։ Միուս սերիայիմ կգնանք, օրա լազուրիտ, լազուրիտ տվեց։ Վաու։ Չեն լազուրիտ վեկալ եմ։ Ու, սունդուկն եմ ոնց որ էլ տեղ չկա, անչ է լավ։ Մեզ թազաս կլադա պետք։ Չէ, արդեն կա, արդեն հանգիստ։ Չո լավ ժողջ ջան, երևի վերջացնենք այսօրվա վիդեոն, այլ մի հատ քնենք։ Ա, կարելի է։ Այդ եզրափակենք, թե ինչ արեցինք մենք այս էրիայում, գնա պարկի շուշուտ։ Պարկի։ Օ։ Չո, արի դուս, արի դուս, արի դուս, արի դուս։ Իմ սրտերը չլացված, բայց։ Ոչինչ ջան։ Ալավ։ Ժողջ ջան, երևի վերջացնենք այսօրվա վիդեոն, դուք դրեք լայքերը, բաժանորդակրվեք մեր ալիքներին։ Այսօր շատ բոմ վիդեո ստացվա, մենք սկարյաններին փակեցինք, տունը ահագին սարքեցինք ու տենց մաները, հասանք նորդ ֆերմաներ։ Ֆերմաներ մի քիչ մեծացրեցինք, նորդ ֆերմաներ։ Ջորջ ջան, դե լավ, վերջացնենք այսօր վիդեոն, դրեք լայքերը, բաժանորդագրվեք իմ ու Նավասարդյանի ալիքներին, կհանդիպենք մյուս վիդեոյում։